Հարգելի հետևորդներ, ողջույն, այսօր սպանախով ռուլետ կպատրաստենք։ Ռուլետի համար մեզ անհրաժեշտ է սպանախ, որը շատ լավ պետք է լվանանք, բուսայուղ, կարմիր պղպեղ և գազարի համեմունք և մեկ հատ մեծ գազար։ Առաջնայարդ կտրում ենք սպանախի պոչերը և դնում ենք եփելու։ Հարգելի ընկերներ, սպանախը մենք տապակելու ենք 5-10 րոպե առավելագույնս, 5 րոպե սկսած արդեն եռալու պահից, մեզ անհրաժեշտ է, որ մի փոքր սպանախը ընդամենը հապկի, թարամի այսպես ասած, որից հետո այն պետք է տապակենք գազարի հետ միասին։ Մինչ եփվում է սպանախը, գազարը անցկացնում ենք հերիչով, գազարը մենք պետք է տապակենք սպանախի հետ միասին, թավայի մեջ կլցնենք բուսայուղը, և կավելացնենք գազարը, գազարը տապակելու ենք մինչև հապկելը։ Մի անգամից ավելացնում ենք համեմունքները, ավելացնում ենք մի փոքր հաց, շարունակում ենք տապակելը։ Մի քանի րոպե անց արդեն այս զանգվածին կավելացնենք ջրքանված սպանախը և կշարունակենք տապակելը։ Կեփենք ևս 2-3 րոպե առավելագույնս և կջրքամենք ու կավելացնենք գազարին։ Ավելացնում ենք սպանախը, ասեմ, որ այս քանակությունով մենք կարող ենք պատրաստել 2 ռուլետ կամ 1 հատ մեծ ռուլետ, որոշեք ինքներդ։ Այսպես կտարածենք, վրայից աղ ենք անում միանգամից, բավականը, և խառնելով տապակում ենք միջև ամբողջ մնացած հեղուկը գոլոշյանը, սպանախը մի փոքր տապակվի, խառնվի գազարի հետ և կանցնենք եզրափակիչ գործողությանը։ Հիմա կվերցնենք մեկ հատ մեծ լավաշ, դրսեք, սա այսպես բացվում է, ես փակում եմ, 2 տակ եմ դարձնում մի անգամից, այս կողմից կտրում ենք լավաշը, մոտարապես այս չափով, որպեսի ստացվի քառակուսի, ահա այսպես, վրայից մի անգամից լցնում եմ պատրաստի սպանախը և գազարը, կլցնեմ ամբողջությամբ, կդարձնեմ 1 ռուլետ, այսպես տարածում ենք, կողքերից և այս կողմից տեղ ենք թողում անպայման, կարծում եմ նորմալ է, այս կողմից հիմա փակում ենք, այս կողմից ևս, և տալիս ենք ռուլետի տեսք։
Հիմա զգուշորեն կդնենք ջեռոցի համար նախատեսված թավայի վրա, այսպես, գեղեցիկ. Վրայից սկսում ենք կարմիր պղպեղ և բուսայուղ, կարմրեցնելու համար է նախատեսված, այսպես շատ լավ սկսում ենք. Եվ տեղափոխում ենք ջեռոց 200 աստիճանի տակ թխվելու 10-15 րոպե միջև լավաշի լիարժեք կարմրելը։ Կհանդիպենք արդեն պատրաստ լինելուն պես։